Այս շաբաթ Բաղրամյան 26-ում 30 լավագույն զինծառայողների ու պաշտպանության նախարարի մասնակցությամբ տեղի ունեցավ բազմակողմանի քննարկում բանակի խնդիրների վերաբերյալ։ Նախագահը այս հանդիպմանը վստահեցրեց, որ քննարկումը ինքնանպատակ չէ եւ զորացրված զինծառայողներն են, որ իրենց առաջարկներով պետք է օգնեն բանակի խնդիրները լուծել։ Մինչև այդ անցած ամռանը զորացրված զինծառայողների շրջանում անցկացվել էր անանուն հարցում, որի արդյունքների մի մասը դարձավ այս հանդիպման քննարկման թեմա։ Այս հանդիպումը բացառիկ էր, որովհետև բանակի խնդիրների մասին առաջին անգամ էր, որ այս ծավալով ու մակարդակով խոսվեց բարձրաձայն։ Ահա զորացրվածների շրջանում անցկացված անանուն հարցումների արդյունքը։ 30 լավագույն զինծառայողները Գերագույն գլխավոր հրամանատարի եւ պաշտպանության նախարարի հետ քննարկում են բանակի ամենացայտուն խնդիրները։ Այդ խնդիրներից ամենաակնառուն համազգեստի հարցն է։ Զորացրվածների մոտավորապես 50%-ը, 46%-ը 1, 2, 3 կամ 4 անգամ, 1-ից 4 անգամ ստիպված եղել գնել ամառային զինվորական համազգեստ իր ծառայության ընթացքում։ Զորացրված Նարեկ Միրզոյանը բացատրեց, որ ինժեներական աշխատանքների պատճառով համազգեստը փոշոտվում է եւ ստիպված են լինում հաճախ լվանալ։ Գործանից շորոր են գործանում, դրա համար դից կեղծվում է։ Ու անցած լվանալը պետք, դրա համար մաշվում է։ Որ ասում ես ամընդհատ առել եմ, էլի քանի անգամ եք առել համազգեստ դուք անձամբ։ Ես անձամբ առել եմ 3 անգամ ու 4 անգամ է ստացել։ Գույնը շուտ է թափվում, մաշվում է համազգեստը, չի լինում հակնել։ Այսինքն հիմնական պատճառը, այդպես ենք հասկանում, մարտական հերթապահությունն է, որ շուտ է մաշեցնում եւ դրա համար անհրաժեշտություն առաջանում հագուստ գնելու։ Իսկ կարող եք ասել, խնդրում եմ ձեր բարձրացնել, ովքեր գնել են հագուստը։ Ո՞վ է գնել։ Ես։ Վիգեն Սարգսյանը Գերագույն գլխավոր հրամանատարին տեղեկացրեց, որ հարցը լուծելու համար ամառային զորակոչից սկսած զինվորները հավաքականում միանգամից կստանան երկրորդ համազգեստը։ Համազգեստից բացի հնդրահարույց են նաև կիսաճտկավոր կոշիկները։ Հարցվածների 55%-ը ստիպված է եղել ծառայության ընթացքում գնել լրացուցիչ կոշիկներ, բայց հանդերձավորման խնդիրները զինվորների համար տանելի ավելի լուրջ են անարդարության դրսևորումները։ Հնդրահարույց է լրացուցիչ արձակուրդների տրամադրումը հատկապես առաջնագծում։ Մենք մոտավորապես 31-32%-ը դժգոհում է առաջնագծում լրացուցիչ արձակուրդների տրման արդարացիությունից։ Հարցման տվյալներով խրախուսմամբ լրացուցիչ արձակուրդ տրվել է 50%-ի դեպքում, մնացած դեպքերում եղել է միջնորդությամբ գումարի կամ այլ ծառայության դիմաց։ 27%-ը արձակուրդների խնդրին է անդրադարձել, մենք դա ընդունում ենք որպես անհրաժեշտություն հետագա լրացուցիչ կարգավորումներ լրացուցիչ արձակուրդների մասով խրախուսական, որպեսզի կամայականությունը այդտեղ հնարավորինս վերանա եւ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ դիրքերում խնդրահարույց են նաեւ ջերուցման եւ սննդի պատրաստման հարցը։ Նախարարին հետաքրքիր էր, թե որ վարելանյութն է ավելի արդյունավետ։ Փայտի հարցը դրամադրող չափաբաժինը մարտական դիրքերում շատ քիչ է լինում։ Ամենամեծ խնդիրներից է դա նաեւ։ Նախարարը հայտնեց, որ այստեղ են լուծում գտել։ Առաջիկայում Հայաստանի հատվածի դիրքերում կտեղադրեն հեղուկ գազ անվտանգության բոլոր հարմարանքներով, որը ավելի արդյունավետ է ու ավելի էժան։ Հայաստանյան հատվածում, պարոն նախագահ, բոլոր դիրքերը մինչև այս տարվա վերջ անցնում են գազի, որը առանձին տեղադրվում է անվտանգության կանոնների տեսանկյունից, եւ նաեւ այդ գազի արտահոսքի սարքավորումներն են տեղադրվելու այս։ Մեկ այլ զորացրված զինծառայողը զինվորական իստեբլիշմենտին առաջարկեց մարտական դիրքերում բարելավել պայմանները, մասնավորապես լուծել ջրի եւ լույսի խնդիրը։ Լույսի խնդիրը հնարավոր է ձեր թույլատվությամբ, ձեր միջնորդությամբ արևիկների տրամադրումը դիրքերում։ Ամենակարևոր հարցն են դրանք։ Շատ ինչքան ժամանակ են կարող են դառնալ։ Բանախոսը շատ ինտենսիվ հիմա ընթանում է այդ process-ը, պետք է կարծում եմ, որ կարող եք տղաներին ասել, որ մի տարվա ընթացքում լինելու։ Այո, մեկ տարվա ընթացքում հաստատ։ Բոլոր դիրքերում։ Այո, շատ լավ։ Զորացրված զինծառայողները այս հանդիպման ընթացքում ներկայացրեցին նաև մարտական հերթապահությունից հետո հանգստի կազմակերպման խնդիրները։ Նախարարը հայտարարեց, որ ես եմ ծրագրով հարցն արդեն լուծվել է, որովհետև հերթապահությունից հետո զինվորները մեկ շաբաթ տանն են անցկացնելու, իսկ մնացածի համար կգտնեն տարբերակ։